Բայց մենք մեր ցանկությունն էն ա, որ դրա կարիքը չունենաք, բայց մարդ է, Բայց եթե դեղերից օգտվում են, պարոն։ Հա, դեղերից։ Արագ, Որ դեղերը ստանում են, էդ ա կարևոր։ Դուք ստանում եք կոնկրետ։ Ստանում, ես էլ եմ ստանում։ Հիմա առաջ ոնց էր, հիմա ոնց է։ Փողը տալիս էի առնում։ Ինչքան եք տալիս։ Մի 30-40 հազար դրամայի տեղ էի առնում, ոչ մի տալիս են տեղը։ Այսինքն 30-40 հազար էլ չեք տալիս։ Չենք տալիս։ Հիմա տեսեք, այս բանը էֆեկտը կրկնակի է ստացվում։ Մի կողմից թոշակի ավելացում, մի կողմից է, պարոն Միրզոյան, չլսեցիք։ Մարդը նախկինում 30, ասում է 30-40 հազար դրամ փող էր տալիս, դեղ էր առնում, հիմա այդ 30-40-ը առողջության ապահովական հաշվում է, մենակ Այսինքն, այդ որ ասում էինք, այդ որ բան էին սարքել, ասում էինք, ինչ էի ասել ես, ասում էի ես 10,000 դրամ մենք մտածել ենք, առաջինը 10,000 դրամ որ ավելացնենք, թոշակառուն ինչի վրա է ծախսելու, եւ մեր վերլուծությունը ցույց էր տալիս, որ առաջնային կարիքը դեղն է, հիմի ստացվեց, հələ այս թոշակի ավելացումը հաշվի չառնենք, հիմի ստացվեց, որ մենք ձեր ծախսը մինչև այս թոշակի 30-40 հազար դրամով ավելացրինք, բանը, պակասացրինք 30 թոշակը անուղղակի։ Ես սաղ կյանքս աշխատել եմ, 41 հազար դրամ են տվել։ Հիմի Բայց կներեք։ Արդեն 62 տարավ։ Չէ, չէ, չէ։ Մի րոպե։ 72 տարավ էլ։ Ներողություն, ներողություն, բայց նախկինում դուք մինչև հունվարի 1-ը դուք ասացիք, որ 30-40 հազարը դեղերի վրա եք ծախսում։ Այսինքն այդ թոշակը չկար։ Իրականում փաստացի կար, հիմա 30 հազարը չեք ծախսում, դեղը ստանում եք, 30, հա, այն 10-ը հələ 40 եք ասում, 10-ը, 30 հազար դեղը ստանում եք, 30 հազար թոշակը մնում է, 10 հազարը ավելանում է, պլյուս 10 հազար էլ հեչ վճարից, այսինքն ստացվեց, որ նախկին բանաձևով համեմատած, դուք ճիշտ նշեցիք, դառավ 70 հազար դրամ։ Դե երկրորդն էլ ընկեր Փաշինյան, դա ինձ ասա մարդուն ինչքան շատ փող տաս, մեկը նա գոհ չի լինի։ Չէ, տենց ասացված կա, որտեղ, չէ, չէ, որտեղ, չէ, որտեղ փողը շատ չի լինում, փողը պետության համար։ Ես ինքս ինձ վրա եմ զգում, որ ասենք սաղ կյանքս աշխատել եմ, 49 հազար դրամ է իմ թոշակն եղել, հիմի տառնում է 72 հազար դրամ։ Մի քանի տարվա մեջ, 8 տարվա մեջ Բայց այդքան պրծացել եմ։ հազար- Մի քիչ մի 8 տարի էլի Չէ, չէ։ Հիմա, հա, առիթը տվիք, ես առաջիկայում մի հատ հայտարարություն եմ անելու կառավարության տնտեսական բլոկից, ով կա, պարոն Թորոսյան, պարոն Թորոսյան, ես մի հատ էլ եմ որոշում կայացրել, առիթ չէր լինում բան անենք, հայտարարեի, բայց այն հազիվ այս թոշակառուների հետ։ Հիմա ես մի հատ ուրիշ որոշում էլ եմ կայացրել, որ մենք 27-28 թվականի այդ կորոշենք կոնկրետ ամսաթիվը, քանի որ մենք եկանք սպառողական զամբյուղին հասանք, հիմա որպեսզի մենք հետ չգնանք, ամեն տարի մենք գնաճի չափով առնվազն, ամեն տարի գնաճի չափով մենք կավելացնենք թոշակ։